Abrunatsuna, tapele seremus vra. Բայց նա ինչ մեղք ունի, ինչ մեղք ունի, որ դու անբարոյականության ծնունդ ես, որ դու քո ծնողներին պետք չես եղել, իմ որդու, իմ Սպարտակի մեղամորությունը ինչու՞մ է։ Խնդրում եմ, ես դիտավոր եմ, չեմ արել։ Լրիր, լրիր, ցանկացել ես սպանել նրան։ Նա ինքն է ցանկանում ինձ միշտ սպանել, իսկ ինչ որ կատարվեց, հենց իր ազգոշության պատճառով էր։ Բա ո՞նց, իհարկե, դու հիմա քեզ պետք է անմեղ ներկայացնես, քո նմանները սովոր են ամբողջ կյանքը զոհի դիմակով ապրել, բայց ուրիշներին զոհ տալ։ Ինչ ուզում եք ասեք, ուզում եք հարվածեք, եթե դա ձեզ հանգստացնի։ Իսկ յուրան թաքցնում էր, իրականությունը չէր ասում, կաշիտ էր փրկում, մինչդեռ ես հասկանում էի, որ ինչ-որ գաղտնիք կա։ Ինձ պաշտպանություն պետք չի, ես գտնվել եմ այդ վայրում, ես ուղղակի եկել էի, որ ձեր ամուսնուց բացատրություն ստանամ, թե ինչի համար ինքը իմ մորը սպան է։ Բայց դու իսկական սրիկա ես, արդեն հերքում ես, որ որդուս կյանքի հետ ես խաղացել։ Չէ, չեմ հերքում, ես իրականությունն եմ ձեզ ասում, իսկ ինչը վերաբերում է ձեր ասած խոսքերին ու հապտակներին, ես դա ընդունեցի միայն նրա համար, որ ես չափից շատ եմ հարգում։ Ինձ քո հարգանքը պետք չի, այնպես չանես, որ ես ինչ հարգեմ։ Բայց ինչի է, ինչի եսպես, ինչի պետք ասպարտակը սկոմայի մեջ ուներ։ Հայ բաբաջան, ես արժանի էի պատժի, բայց ոչ ես ձեմով, ոչ իմ զավակի ձեմով, ոչ իմ զավակի միջոցով, աստված արդեն մեկին տարավ, ինչ է ուզում ես, մյուսին էլ տամի։ Անհարդ է հյուրը, չեք կարող ամրատը պատճան, իմ միակ զավակի, իմ պատճարով։ Դու մի զավակել ունես, իհարկե խնդիրը դա չի, բայց ես ոչ մի կերպ չեմ կարող ընկալել, հավատալ, որ Սպարտակիս կյանքը վտանգված է, հետո ինչ որ կոմայի մեջ է։ Բայց հերճան, ես տայում եմ քեզ ու հակառակն եմ տեսնում։ Մենք իրավունք չունենք ոչ խուճապի մատնվելու, ոչ հուսահատվելու, որովհետև դա Ռենային ավելի կհուսահատեցնի։ Միայն այն, որ դու, դու ապրում ես իմ լուսիի սրտով, արդեն քեզ պետք է ետ պահեր այդ քայլից, պետք է ստիպեր, որ դու որդուս չմնասեիր, քեզ համար այդ քան ատելի Բալայանների շնորհիվ ես դու ապրում այժմ։ Չեմ մոռացել, չեմ մոռացել, որ ձեր դստեր սիրտն այն մեջ բաբախում, եթե մեծ ցանկություն էլ ունենամ, էլի չեմ կարա մոռանամ, սակայն կգերադասեի մեռնեի, քան թե ապրեի Բալայանների շնորհիվ։ Լռիր, թե չէ հենց հիմա իմ ձեռքերով սիրտ մեջ ծնկանեմ։ Անեք, հենց հիմա անեք, ես պատրաստ եմ, ես էլ կօգնեմ ձեզ դրանում, դե, անեք։ Բժիշկա, բժիշկա, ասեք, տղես ինչ վիճակում է, դուք խոստացաք, որ
Որդուս մոտից դուրս կգաք ու ինֆորմացիա կտաք մեզ։ Ինչպես նաև խոստացաք, որ ինձ թույլ կտաք նրա մոտ մտնել, բժիշկ, ես հիմա կարող եմ չես Սպարտակիս տեսնել։ Ինչի չեմ գնում, ինչի եկա, ում կյանքով եմ հետաքրքրվում կամ ում առաջ եմ ես արդարանում։ Իմ անմեղությունն Աստծունը հայտնի, ուրիշ մեկի առաջ արդարանալու կարիք չունեմ, թող Յուրի Բալայանն արդարանա մորը սպանելու համար։ Ես գրեթե չեմ խմում։ Այսօր առանձնահատուկ օր է։ Այսօր մեր օրն է։ Պետք է խմես։ Մինչև վերջ։ Ոնց կուզես։ Կամքը քոնն է։ Քո կենացը։ Չէ։ Քո կենացը։ Մեր կենացը։ Մեր սիրո կենացը։ Տեսար ինչ արեցի։ Աչիշը դերլիկն է։ Գժվել ես։ Ուրախությունից։ Բայց ասա, որ մենակ ես չէ, դու էլ ես ուրախ։ Ամեն մեկին չէր բախտը ժպտա քեզպես սիրող կյանքի ընկեր ունենալ, իսկ ինձ բախտը իրոք ժպտացել է, որի համար շնորհակալ չլինել չեմ կարող, կպատժվեմ։ Էլ խմել չկա։ Ասացիդ համար ես պետքա պարտադիր խմեմ։
Ինչի է եկել։ Ես դրան դուրս անեցի։ Ինչ անորից եկել։ Գնա, որպեսի պատմի եղելությունը Ռենային, որպեսի Ռենայի ձեռքով ինձնից ազատվի։ Իսկ Էմիլիի ես եմ կանչել։ Դե խոսի։ Հեն ամենը ինչ ասվում է ճիշտ է։ Դու ես ցանկացել Սպարտակին ցած գցել ու սպանել։ Խոսի։ Ձայնդ։ Մի բարի պատողն էլ դու չես։ Սրա գործի շարունակողն էլ դու ես։ Մամի, Սպարտակին պիտի տեսնեմ։ Քո ինչին է Սպարտակը։ Սիրեկանդ այստեղ է։ Վերցրու հեռացիր այստեղից։ Վերջապես դուք միասին լինելու հնարավորություն ունենաք։ Ես էս ամենը չեմ պատրաստվում լսել։ Խնդրում եմ, պետք չի աղջկա անվան հետ խաղալ, մենք։ Լրի, ես նողկում եմ քեզնից, լսում ես, նողկում եմ։ Գերազանցը, գերազանցը ամեն բան լավ է, դու կարվացացիք, դու էլ են նացասնել, բոլորին կանչեք, էլ ովքը, որ իրա ձեռքերը չի թափահարել իմ վրա, կանչեք բոլորին, ես պատրաստ եմ, ահա տեսեք, այսպես կանգնել եմ, կանչեք, կանչեք, թող խփեն հարված եմ ինձ։ Իսկ դու ասում էիր, որ դժբախտ պատահարա երել, որ Սպարտակը սայթաքել է։ Ահա, դուք երեկակ, մնացել եք դուք, մնացել եք դուք, դուք էլ ապտակիք ինձ, պատիր ասցրեք ինձ ձեր ապտակով, բոլոր ապտակեցին, ռաս դուք Բալայանները սպանելու իրավունք ունեք, ու կարգ շատ հեշտ հանգիստ արդարացնեք, խլացնեք, խլացնեք արդարությունը, դուք դա կարակ, դե ապտակիք, ապտակիք։ Լավ կան ես հեռանաս։ Ոչ, ոչ, նա ես տելի չգնա, նա պետք է պատասխանտա, էդ դու պետք ակոմայի մեջ ընկնեիր, ոչ թե Սպարտակս։ Պապի, Սպարտակը կոմայի մեջ է, դա ինչ ասվում է ճիշտ է։ Լսիր, կոկորդիլոսի արդյունքներ չթափես, հենց հիմա գնա այստեղից, քանի ձեռքերս քեզ էլ չեն հասել, լսում ես։ Ես այստեղից չեմ գնա, նույնիսկ մահվան սպառնալիքով, լսում եք։ Գնա այստեղից, չես կանգնել։ Դու նրան ինձնից չես կարողանա պաշտպանել, ոնց լինի ես տղան պատասխան կտա։ Վերջացրեք իսեր Աստծո, այս պահին կարևորը Սպարտակի կյանքն է, իսկ դուք հիվանդանոցը շուկա եք դարձրել, գնա։ Որդին, կոմայի մեջը, իսկ դուք մորվողբի մեջը շուկա եք տեսնում, հա։ Հրունա, հա, Սպարտակս կոմայի մեջ է, բայց ամեն վարգյան կարով եք դուրս գալ կոմայից։ Կամ էլ ընդհանրապես դուրս չգալ, ընկնել կոմայի մեջ, նույն է թե 90%-ով մահվան դատապարտվել։ Մի ասեք այդպես, լրեք։ Մռելը դու ցնորվել ես։ Այո, ցնորվել եմ, իհարկե ցնորվել եմ մի մայրով, ով բարձրաձայնում է, որ իր որդին դատապարտված է, ծնորվել է, ուրիշ անվանում չկար ունենալ։ Սպարտակի ոչինչ չի լինի, լսում եք, թող ոչ ոք չկասկածի դրանում, նա ապրելու է։ Ինչ լավ արել, որ Լիլիին ու Դավոյին ուղարկեցիր դու։ Զգացի, որ իմ նման ուզում ես մենակ մնաս, դրա համար։ Մենակ մեր հուշերի հետ։ Ափսոս է, նա ապուշը մեր հետ չի։
Իսկ բաբին ամենավերջի պահը մինչև սպասում էր, որ տանու պետք է գա։ Իսկ որտեղ կարելի էր գտնել բաբին, իհարկե հրապարակ։ Իսկ ուր էր ուղարկում մեզ տանուն, իհարկե հրապարակ, որպեսզի բաբին բանասող չլինի։ Բայց էլի հայտնվում էին, չէ՞, ապուշներ, որ բան էին ասում։ Մենք էլ ստիպված ոտերը ջարդում էինք։ Հենց այսօր ես հասկացա, որ մենք առաջվային փոքր երեխեքը չենք, որ արդեն մեծացել ենք։ Բաբին գնաց։ Ինքը արդեն իր կյանքը ունի, ու մենք էլ մեր պարտքը կատարեցինք։ Բաբին փառոք-փառոք պահած հանձնեցինք Միշին։ Իսկ Միշը լավ մարդ է, վիճոք։ Ինքը երբեք բաբի ինչի նեղացնի։ Բան չասեցի։ Ինքը շատ է սիրում բաբին, ու լավ էլ տղայ է։ Բայց դրա հետ մեկտեղ նենց տխուր եմ։ Ունես դատարկություն եմ մեջս, հետել ոնց որ ինչ-որ մի բան կոտրված եմ։ Կարաշ չտանջվես, այդ նույն զգացողությունը ես էլ ունեմ։ Ծանում է զանգում։ Երևի զանգում է իմանա որտեղ ենք, գիտի դեռ հարսանիքի մեջ ենք։ Ասա հետո ինչ տղա ջան, որ Բալայանը քո համար հատուկ ԶԱԳՍ պետի սարքենք։ Ուշացար ախպերս, բաբին արդեն ամուսնացել է ու իր մեղրամիսն է վայելում։ Բալի բախտ բաբին։ Համարը չունես, զանգի իրան հետ մաղթանքդ ասա։ Ըստ քեզ ես մարդաս պանեմ։ Էլի արփած ես, հա։ Միտուս հետդ կլինի։ Մի հատ իրան հարցրա, ես մարդաս պանեմ, էլ հարցրա։ Արա ասա, այ ապուշ, համսիրտդ լավ չի, ամ էլ այդքան խմում ես։ Լսեցիր, ինչի համար ես զանգել։ Չպատասխանեցի հարցիս։ Հիմա զանգելու փոխարեն տղա ջան, ցերեկը գայր, բաբի ԶԱԳՍ-ի արարողությանը մասնակցեիր, որ այդ աղջիկն էլ իրան լավը զգար։ Ու եթե մոռացել ես, ես քեզ հիշացնեմ, որ մենք մի ընտանիք ենք եղել, ու որ դու էլ բաբիի համար մեծություն ես մի ժամանակ։ Որտեղ կարամ ձեզ տեսնեմ։ Ուզում ես տեստվենք։ Ասա հա։ Ուր ես գնում։ Սպարտակին տեսնելու։ Դու նրա մոտ ոտք չես դնի։ Մամ, ինչի համար այս թշնամանքը։ Մամ, նորից դարձա մամա, հա։ Ռենա, թող աղջիկը գնա։ Նա Սպարտակիս մոտ չի մտնի, ավելին։ Նա իր կամքով կհեռանա այստեղից։ Եթե ոչ, ես նրան դուրս կշպրտեմ։ Ռենա, ցավը քեզ անկարավարելի է դարձրել։ Բթացրել է քո բանականությունը, այդպես չի կարելի վարվել։ Նախ իմի ոչ մեկի չեն թողնում Սպարտակի մոտ։ Իսկ երբ կթողնեն, նա իրավունք ունի մտնելու, որովհետև Սպարտակի կինն է։ Ավել լավ է ոչ քեզ նման հայր, ոչ էլ սրան նման կին ունենա։ Ռենա, թող էր ջան, թող, թող ասի, ես համաձայն եմ իր ասածների հետ։ Դե հերիք եղավ, վերցրեք։ Հա իմացալ, որ տանուն ներկա է եղել, ինչ ընկավ ձեռքդ։ Նա միայն ներկա չի եղել, դու նրա հետ Սպարտակիս ծուղակն ես գցել ու ուզեցել ես վնասել նրան, ու դա ձեզ մոտ ստացվել է։ Լսիան են չանեց, որ հոգեբուրջ կանչեմ, իմ ներվերս արդեն այստեղս է հասել։ Արի ինձ իր աղջիկս։ Էմիլ Բեկ-Նազարյան, դու որպես ով ես եկել, որպես ով ես ուզում տեսնել որդուս։ Ես Սպարտակի կինն եմ, ու նրա երեխայի մայրը։ Նախկինում, իսկ հիմա դու նրա կյանքում չկաս, դա դու էիր պնդում։ Դա այդպես չէ, ես դա գիտակցելով եմ Էմիլիին կանչել։ Նա միայն ցավ ու տառապանք պատճառեց որդուս։ Իսկ հիմա ես պարտավոր չեմ նրա այստեղ լինելու կեղծ արցունքները հանդուրժել։ Եթե ամեն բան մի կողմ դնենք, ինձ ու Սպարտակին մեծ սերն է կապում, ու մեծ ցանկության դեպքում չեք կարող տաջնջել։ Աղջիկ, ի՞նչ սեր։
Դու եթե նրան սիրեիր, այդպես չէիր վարվի։ Ու նա էլ այդքան քեզնից չէր հիասթափվի։ Նպատակդ որն է, Ռենա, աղջկան հանել ես սերից։ Ասեմ, որ Սպարտակիս համար Էմիլիից լավ դեղամիջոց չկա։ Իմ Սպարտակի հարաբերություններին տեղյակ լինելով ցույց մի տվեք, որ մեր զգացմունքներին էլ եք ծանոթ։ Սպարտակը չէր կարող ինձ ատել։ Դեռ երեք մենք հանդիպեցինք ու ոչինչ պետք չէր հասկանալու համար, որ մենք դեռ սիրում ենք իրար։ Ինձ քո ճղճիմ խոսքերը զսվելի են։ Դու չես տեսնի որդուս։ Ես իմ խոսքն ասացի։ Ինչի համար խիղճս արթնաց է, ինչի եմ ես ափսոսում, ինչի եմ ուզում, որ ապրի։ Որովհետև դու իրան չես հասրել մաման բերան։ Բայց դու չէիր ուզում իրան սատկացնեիր։ Դրա մարդասպան հերնել է նենց իրան պահում, ոնց որ մի բանալի ես եմ իրան պարտք։ Տանո, ամեն դեպքում պետք չէր դրանց հետ այդքան խորանալ։ Եթե ոչինչ հաշվի չառնեմ, միայն նա հերիք է, որ այդ մարդասպան սրիկան ինձ լույս աշխարհ բերողին ա սպանել, դրա համար իրան էլ արժեր սատկացնել։ Իրան չես սատկացրել, որդուն ես ծնկի բերել։ Հիմա ինչի ես զղջում։ Չեմ զղջում։ Աղբերս, ինչքան էլ ուզենաս քեզ փոխես, չես կարա իրաց նման դաժան ու սառնասիրտ լինես, որովհետև դու խիղճ ունես, դու մարդ ես, իսկ ով խիղճ չունի, ենի մարդ չի։ Մենք մեր ամբողջ կյանքում փորձում ենք մի տակ հանքյուն գտնենք մեզ համար։ Մենք երբեք խաղացողներ չենք եղել ու չենք էլ լինի, որովհետև խաղացող ծնվում են, ոչ թե դառնում։ Ուզում եմ խիղճս խորը մի տեղ թաղեմ ու իսկապես նենց վարվեմ իրանց հետ, ոնց որ իրանք են վարվել իմ հետ։ Ես չեմ հասկանում, ես խիղճը ես ումից եմ ժառանգել, այդ մարդասպաններից։ Կյանքիս տանո, ու ես պատկերացնում եմ դրանք ոնց էին քեզ կծոտում են ամենածանր պահին։ Տանու չես մտածել, որ դրանք կարող է քեզ ուզեն նստացնեն, եթե իրանց տղուն բան լինի։ Այդ ուղությամբ չեմ էլ մտածում։ Բրատ, լավ ես արել, որ մեզ հիշել ես միանգամից։ Ուրեմն դեռ ամեն ինչ կորած չի։ Իմացի, որ մենք միշտ քո հետ ենք։ Ու իմացի, եթե Բալայանները որոշեն ինչ-որ մի ձև քեզ վնաս տան, մենք հաստատ դա չենք թողնի։ Քաղավորին ա պետք հավարը գցել, հեն էլ շուտ։ Ես ոչինչից չեմ վախում։ Ես ուղղակի ափսոսում եմ, որ թշնամուս հետ դեմ առ դեմ չկանգնեցի ու ոչնչացրեցի իրան։ Դու էլի ոչնչացրել ես տանու։ Էդ ես չեմ արել։ Ես տենց այժմ տարբերակ չէի օգտագործի։ Ես հորն էի ուզում խեղտեի, արդեն խեղտում էի, մինչև այդ անասունը չեկավ, իսկ այդ լակոտի հետ ես ուրիշ ձև կվարվեի։ Իձյոք, դու մնա տանոյի հետ, ես մի հատ տեղ մտնեմ։ Ո՞ւր ես գնում, որ… Ու իմացի, որ մենք միշտ քո հետ ենք տանո, միշտ։ Դու պտի քավորի աղջկա հայացքը տեսնեիր, դու պտի տեսնեիր այդ ինչ հայացք էր, դա տեսնել էր պետք։ Ես որ մեռնեմ, ոչ մեկ դարդ չի անի, ոչ մեկի աչքերից արցունք չի գա։ Արդ դեբիլ, դեբիլ մի խոսա, դու լավ գիտես։ Արի գնանք տուն, համ կպարկես, համ էլ կհանգստանաս։ Ինքնավերաբար հարցը մեջս առաջանում։ Ես եմ լավ մարդ, թե Սպարտակը։ Պատասխանը ակնհայտ է։ Լավ գիտես, որ մենք մի ընտանիք ենք, մենք մի մարդ ենք, ու այդ եղելը փոքրուց։ Հենց որ մեզնից մեկին բան լինի, որ մեզ բոլորիս է լինում։
Ինչ։ Կլինի չխոսաս։ Բայց դու ինչ գիտես ես ինչ եմ ասելու։ Ես ամեն ինչ տենում ու զգում եմ։ Քեզ թվում ա, որ մի բառ էլ ասացիր, էլի ժամանակ ես շահելու։ Բայց ինչի համար եմ ժամանակ շահելու։ Իմ գրկում հայտնվելու պահը մի քիչ էլ ասեք դքելու։ Չկա այդպիսի բան։ Շատ ավելի լավ։ Միշ հեռախոսը տա, պատասխանի։ Ոչինչ, թող զանգի։ Միշ, բայց կարող է կարևոր զանգա։ Ես ականջատենք, որ մեզ չխանգարեն։ Ո՞վ է։ Պապան է։ Պատասխանի, կարող է կարևոր բան ունի ասելու։ Ինչ չի թվում, որ կարևոր բան կլինի։ Միշ, խնդրում եմ, պապ, այդ հետ շատ վատ ես վարվում ու դրանում ես եմ ինձ մեղավոր զգում, պատասխանի, հա։ Ալո։ Միշիկ ջան, բալես նորմալ տեղ հասակ։ Լավ, պապ, հյուրանոցում ենք։ Ա, երևի կարևոր գործի վրա էիր, ես էլ զանգեցի, խանգարեցի, չէ։ Պապ, եթե կարևոր բան չունես ասելու, անջատեմ, հետո կխոսանք։ Այ բալա, սրանից էլ կարևոր բան, հիմա լսի ինչ եմ ասում։ Ես մոռացա քեզ մի երկու կարևոր խորհուրդ տալ։ Դու հանկարծ այդ աղջկա հրամաններով չշարժվես, բալես։ Հանկարծ չլսես իրան, ինքը կարող ասի, ես էլ փոքր եմ, ինձ մատով չկպնես, մենակ ձեռը դիր, գնա հեռուն նստի նայի, այտենց բաներ հանկարծ չիմանամ։ Պապ, լավ։ Լսի միշի ջան, պապան ցավը տանի, ուրեմն մի անգամից կգրոհես, եղավ։ Պապա, ինչ ասում։ Վայ, ցավը տանեմ, բալես, դու մի հուզվի։ Չի կարելի, միշի ջան, այտենց կարևոր պահից առաջ ուսմունքը խստի վարքելվում է։ Ուրեմն ասենց, բալես, կապի մեջ ենք լինում, դու ինձ անընդհատ տեղյակ ես պահում այդ տեղի իրավիճակի մասին։ Եղավ, բալես։ Ինչ էիր կապել, վերցրա, հա, վերցրա։ Բայց ինչ ասեց, որ այդպես ջղայնացար։ Այ։ Պապայի գերեզման միշիկս ինձնից ավելի է ամաչում, քան թե իր առած կնիկը։ Հիմա Վարդուշս ստեղը լեր կասեր, ճանուլ, ես քեզանից բաժանվում եմ, վսյո։ Բա ես ատենց տղա էի, կամնչի էի, եմ, ու դեր երկար լինելու եմ։ Բա, դենաս ինչ են անում հիմա անդերը։ Վարում ես։ Արդուր, դու որտեղ ես իմացել։ Ես եմ նրան տեղակայել, հայրիկ։ Ոնց ասել էիր, հոգ եմ տարել, որ ես լուրի մասին ոչ մի լրատվա միջոց չի մանա։ Ես նյութը նույնիսկ համացած չի մտնի։ Շնորհակալ եմ, դա ինձ համար շատ կարևոր է հիմա։ Դրանք չգիտեն, թե ինչ ա, մարդու վիշտը, ցավը։ Բնդերակատ ինման առաջ են շարժում, միայն թե իրենց նյութը հաջողված լինի, դա կանգներ։ Իսկ Սպարտակի վիճակը ո՞նց է։ Աստրոն լուրջ է, հա՞։ Թորս գիտակության չի գալիս։ Լավ է, քաուրս տես։ Այ բալա, այդ քաուրի վերջը դու դմբոչ ես, արա, ես քո հերն եմ, հերը։ Ես դեռ պատրաստ չեմ, քաուր, ինձ ավելի հարմար է քեզ ասեմ, քաուր, պետքա տրամադրվեմ, հլը, պետքա ընտելանամ դրան, որ դու իմ հերն ես, բայց հիմա դրա ժամանակը չես, ուրիշ բանի համար եմ եկել կոմոդ։ Դու քո ցավն էլ տանեմ, լավ ես արել, որ եկել ես, դու էստեղ գալու բոլոր իրավունքներն ունես, ուզում ես ես վերկենամ, դու գաս ստեղ նստես։ Մի վարկյան սպասի էլի, քաուր։ Արա, բայց տեսար, աղջիկս ու ենքուն նվնվան ընկերը ոնց են եք հարամ արեցին ամեն ինչ։ Մտքիս դրել է, ասի երեխեքին ճամփենք, թող գնան հյուրանոց, ինչ անում են ընդդեմ այդ քեզի բան, մենք էլ գնայինք ռեստորան, մի հատ ուտեինք, խմեինք, կարգին մարդավարի նշեինք այդ ամեն ինչը։
Աղջիկս հելավ փախավ, չհասկացա թե ուր, այն ընկերդ էլ չջոգեց եղբեր, դա հալի իմ վրա մուրա պահո։ Քավոր, կթողնես խոսան։ Ասա, ցավը տանեմ, բա ոնց, խոսա, բալես, ասա, եթե եկել ես նորապսակներից հարցնելու, ասեմ, որ անհանգստանալ պետք չի, իրաց մոտ ամեն ինչ լավ է, ամեն ինչ ցենտրա, ես էլ էստեղից այդ ամեն ինչը կոնտրոլ եմ անում։ Ես տանոյի համար եմ եկել քեզ մոտ, քավոր։ Ինչի հիշեցիր այդ ապերախտին։ Ինչքան էլ ապերախտ լինի, ինքը իմ ախպերն է, ես մտածում եմ, որ ինքը կարելի ասել հիմա փորձանքի մեջ է։ Ինչ, հիմա այնց փորձանքի մեջ անգնում ձեզ է հիշում։ Դե չէ, այդ քո մտածածը չի, ուղղակի ես ուզում եմ, որ դու հիմա իրան օգնես։ Ինչ անեմ, ընկելա ջուրը խեղդվում է, գնամ ձեռս տամ, sense բռնա բարձացնեմ ջրից անեմ, որ չխեղդվի։ Չէ, քավոր, տանոն իմացել է, որ Բալայանն է իր մամային սպանել։ Այ քեզ բան, նորություն։ Ես նա վաղուց իմացել եմ ու վաղուց էլ ասել եմ, որ Յուրիկն Անժելին ուղարկել իվերին Երուսաղեմ։ Հա, տարիներ առաջ գցել է մեքենայի տակ, բայց այդ չի հիմա կարևորը։ Ո՞նց կարևոր չի։ Հա, քավոր, կարևոր չի։ Կարևորը հիմա տանոյի ազատությունն է։ Ես վախենում եմ, որ այդ Բալայանները տանոյին բռնել կտան, եթե իրանց տղեն սատկի։ Ի՞նչ։ Դու չես կարող մորդ լքել։ Չես կարող դու էլ քո անխիղճ քրոջդ պես վարվել։ Դուրս արի այս վիճակից, Սպարտակ ջան։ Սպարտակ, լսում ես։ Ես արդեն գժվում եմ։ Այս բոլորն ինձ համար շատ շատ է։ Այս բոլոր փորձությունները ուժեղ մարդկանց համար է։ Իսկ ես այդքան ուժեղ չեմ։ Ես հանձնվել եմ, Սպարտակ ջան, ես մահ եմ ուզում ինձ համար։ Իսկ ես քո զավակն ա սպասում, բալես։ Դու նրան պետք ես, դու նրան պարտք ես, Սպարտակ ջան, վեր կաց, բալես, վեր կաց, սա քո տեղը չի, քո զավակը քեզ չի ների, տղա ջան։ Ես էլ քեզ չեմ ների, Սպարտակ, արևս, բալես, այ քորանամ ես, աղջի, Էմու ջան, բա ինչի՞ մի անգամ չասեցիր, ինչ ա եղել, ուր ես գնում։ Այն ժամանակ դեռ չգիտեի ինչ ա եղել։ Մենակ գիտեի, որ Սպարտակը հիվանդանոցում ա։ Չգիտեմ ոնց հասել եմ տուն, փոխվել եմ ու չեմ հիշում, թե ինչ ձևով եկել եմ էստեղ։ Բայց որ այսքան վատ ա ու որ պապայի տական 20-նիկն ա նրան այս վիճակին հասրել, դա էստեղ իմացա։ Վայ դե հերիքա լացել ես էլի, այ Բալաջան, ուֆ, տանոն էլ նախքան հորը 20-նիկ լինել է իմ իջայելոց, Բալայանը, նույն Սպարտակի եղբայրը։ Մի տուր նրա անունը մա, ինձ չի հետաքրքրում, թե նա ով ա, ես պատրաստ եմ նրան պատառ-պատառ անել, նրա համար, որ իրան սրբի տեղ էր դրել, իրա իսկական դեմքը սա է, մամ։ Էմուլ ջան, այ Բալաջան, վահլա, ասա ես ինչ անեմ, է, ինչ անեմ, գա մոտդ հիվանդանոց, հորդ զանգեմ, ասեմ գա, միասին գանք, մենակ չեմ անում երեխուն, ախր ու մոտ թողեմ, է, էմուլ։ Չէ, մամ, պապային ոչինչ մի ասա, դու էլ մի արի, որովհետև անիմաստ ա, մենակ երեխուն լավն ա, լավ։ Ես քո ձագին ուշադիր եմ, բայց դու էլ իմ ձագն ես, ու իմ սիրտը տեղից դուրս ա գալիս, որ ես տեսնում եմ, դու ո՞նց ես տենց տանջվում ու լաց ես լինում, այ Բալա։ Ինձ էստեղ չեն թողնում մնամ, դուր ես գալիս։ Իե, ո՞ս թե, ով չի թողնում։ Սպարտակի մայրը չի ուզում ինձ տեսնել, չեն թողնում, որ Սպարտակի մոտ մտնեմ։ Քորացա հայ ես, դե դա այդ
Ռենայի կեղտոտ քայլերն են, հա։ Շատ կեղտոտն է, հա, շատ։ Քավոր, մենք հիմա ի՞նչ ենք գնում հիվանդանոց։ Մենք չենք գնում, ես եմ գնում հիվանդանոց։ Իսկ դու մեքենա ես վարում։ Ու մնալու ես մինչև վերջ մեքենայի մեջ։ Եթե էլ պակաս հիմա մի հատ էլ բարձանայիր հիվանդանոց, այն Յուրիկը քեզ ընդեղ տեննար, ավել պակաս ինչ որ բաներ խոսար, ես էլ կատաղեի տային չանամանեն ջարդեի դրա։ Դե քավորից պետքա որ դու հիմա մենակ տանոյի մասին մտածես, ուզում եմ որ տանոն պաշտպանված լինի։ Իսկ դու այդ դեբիլին հարցրել ես, ինքը ուզում ա որ իրան պաշտպանողը ես լինեմ։ Ես իրան ընդհանրապես քավոր հարցնելու բան չունեմ։ Ինքը հիմա այն վիճակում է որ սթափ մտածել չի կարող ու չի կարա հասկանա ինչն է իր համար լավ, ինչը վատ։ Մի աղբերը գերավ, մյուսի գլուխը։ Ոչ Երանի Յուրիկին։ Քավոր, տանոն չի դրա գլուխը կերել։ Տանոն մեղավոր չի, որ արա հասկացա։ Հասկացա, ինչ ես տենց ճնշում։ Թող մի հատ հասկանամ ինչա կատարվել։ Այսքան ինֆորմացած լինելն էլ մի բան չի։ Արա մեր մեջ ասած են դեբիլ փեսեսելա մեղքս գալիս։ Չեմ էլ իմանում։ Ես իմը այ տենց ա սրիկա հոր պատճառով միշտ էլ երեխեքն են դուշում։ Կներես քավոր, բայց քո փեսեն հեչել սուրբ չէ։ Մարդուշ, հիմա ժամանակ չունեմ, հետո կզանգես։ Սպասի, անչա չանջատես, ես քեզ շատ բան կարևոր բան ունեմ ասելու, լսի, ինչ եմ ասում քեզ ես։ Ելնելով նրանից, թե դու հիմա ո՞նց ես կակազում, ես հասկացա, թե ինչ պիտի ասես։ Տեղյակ եմ Բալայանների ողբերգության մասին։ Էմուլը զանգեց։ Բայց ինչ ապերախտի մեկն ա Էմուլըդ, արա կարող ապատայի ես քու երեխեքի թշնամին եմ, ինչ ինձ տեղյակ չեմ պահում այդ ամեն ինչի մասին, ու՞ր է հիմա դա։ Հիվանդանոցում ա։ Են էլ բոլոր Բալայանները թափվել են հիվանդանոց, չեն թողում, որ խեղճ երեխես ներս մտնի, իր երեխու հորը մի հատ տեսնի։ Շրջափակել են, հա, Բալայանները հիվանդանոցը։ Ինչ անում է այդ Ռենան անում։ Այդ Ռենան անում, չի թողնում երեխես մտնի, մի հատ իր երեխու հորը տեսնի։ Չհասկացա, աղջի, այդ դրանք սաղովի որ եկե թափել են հիվանդանոց, բա Մաքսիս ու՞մ մոտ են թողել։ Ֆրիկ, դավայ, թե կում ենք ստեղից ճամփեն, ուրիշ տեղ են գնում, հիվանդանոց չեն գնում էլ, դավայ, հենց ստեղից, մտավ, դավայ, այդ հենց, լավա։ Ես պետք, ով եմ ես, ով եմ ես, ով եմ ես,